Մենք այս կողմը ունենք անցնող լարեր այս գծով, թե չունենք։ Չէ։ Դիմացի մայթով են մեր անցնող լարերը։ Մենք ստեղ լուսավորության հարցն ենք լուծում։ Այո։ Այս արկի լուսավորությունը 100 տարվա է, չի աշխատում ընդհանրապես, հա, նորոգում ենք, այն վերևը մի հատ դրածա, ընդամենը դա։ Ռաուզաշիթով մաքրում ենք լրիվ պատերը, քանդած տեղերը հավաքում ենք, որտեղ որ ընկնող քարեր կա, սա ռեստավրացիա ենք անում, հավաքում ենք, սարքում ենք։ Պատժեմքեն լրիվ մաքրում ենք, լուսավորությունը նորից զրոյից հավաքում ենք։ Խարամուղին փորվում է գազոնի կողքով իջնող ճանապարհի վրա մինչև Բաբայան խաչմերուկ, լարերը բոլորը գետնի տակ ինչ կա չկա, տեղադրվում է 20 ցինկովի հենասյուն, 36 եվրոպական լուսատու ջագաներով, որ դիմով հնարավորություն տան մեզ։ Այսինքն այս հատվածով գնում ենք տակով ու անցնում ենք դիմացի մայթը, դա ձեր աշխատանքը հիմնականը։ Շինարարությունը ավարտվելու է այս փուլը Բաբայան խաչմերուկի վրա։ Հետո գնալու ենք մինչև մի հատ խաչմերուկ, հետո մինչև Լամբադա մոստ։ Ազատության պողոտան, որ լրիվ դառնա ստորգետնյա խամրույով կառուցած։